Բարի լույս ձեզ, սիրելի հայրենակիցներ, խոստացված պայմանավորված ժամին ես գտնվում եմ Բաղրամյան փողոցում ազգային ժողովի կենտրոնական դարպասների մուտքի մոտ, ակնկալելով հանդիպումներ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորների հետ, քննարկելու համար նրանց հետ, բաց եղանակով բոլորի համար տեսանելի, իրենց կողմից կայացրած որոշումների հիմնավորվածությունը, դրանց սահմանադրականությունը, տրամաբանությունը եւ այլն։ Ես այս պայմանագրությամբ դեռևս որևէ պատգամավորի հետ անձնական պայմանավորվածություն չեմ ձեռք բերել հանդիպման նպատակով։ Քիչ հետո կիշտեմ ընդունարան եւ կզանգեմ, խնդրեմ հանդիպումներ, չնայած կարծում եմ, որ շատերը տեղյակ են երեք բանից՝ այս միջոցառման մասին եւ նաեւ իրենց հետ հանդիպելու մասին։ Այսօր էլ ազգային ժողովի հերթական նստաշրջան է, մեծ մասը պատգամավորների գտնվում են ազգային ժողովում։ Ես հատուկ եմ եկել Բաղրամյան փողոցի մուտքի մոտ երկու նպատակով, որովհետև ինչքան որ ես գիտեմ, հիմնականում պատգամավորները շենք են մտնում դուրս գալի Դեմիրճյան մուտքից, որպեսզի նախ իրենց համար որևէ մեկի համար արհեստական խոչընդոտներ չստեղծվեն իրենց մտնելուց դուրս գալուց, եւ երկրորդը, որպեսզի այդ հանդիպումները պատահական բնույթ չլինի, այսինքն նա չլինի, ես այնտեղ կանգնած եմ, իրանք անցնելուց ասեմ, եկեք հանդիպենք եւ այլն, այսինքն որ իրենց հանդիպման գալը լինի մտածված, նպատակային, իրենք որոշեն գան հանդիպման, ինչ որ իմաստով նաեւ պատրաստ լինեն, նրանք ովքեր կցանկանան։ Ես հանդիպման եմ հրավիրում առանց բացառության բոլոր պատգամավորներին, հատկապես խմբակցություններում են գրված պատգամավորներին, իհարկե նաև անպայման առաջին հերթին ազգային ժողովի ղեկավարության, ազգային ժողովի նախագահի գլխավորությամբ, եւ ակնկալում եմ, որ առաջիկա ռոպեների ընթացքում, մի ժամվա ընթացքում, կես ժամվա ընթացքում կսպասենք արդյունքներին։ Իհարկե նաև ես հասկանում եմ, որ իրենք միգուցե եւ պարտավոր չեն գալ հանդիպման, բայց մյուս կողմից էլ իհարկե պատգամավորները նրա համար են, որ քաղաքացիների հետ հանդիպեն, եթե քաղաքացիները դրա անհրաժեշտությունը տեսնում են, առավել եւս, որ հանդիպման օրակարգը անձնական բնույթ չունի բացարձակապես, ես իրանց ոչ մի անձնական խնդրով դիմելու խնդիր չունեմ, կարիք չունեմ, եւ իրանց հետ ուզում եմ քննարկել բացառապես իրենց գործունեության եւ մեր պարլամենտի հետագա գործունեությանը վերաբերող հարցեր, որոնք կարծում եմ, որ իզնից բացի գոնե եւս մեկ հոգու մեր հասարակության մեջ կարող է հետաքրքիր լինել, չեմ ասում, որ շատերին կարա հետաքրքիր։ Այնպես որ ես տեղում եմ, եթե մեր քաղաքացիներից մարդիկ կան, որոնք հետաքրքրված կլինեն միանալու, խնդրեմ, եկեք կառավարական տեսանելիա դնենք, որ մասում ենք գտնվում ազգային ժողովի կենտրոնական մուտքի մոտ Բաղրամյան փողոցից։ Հիմա մենք քայլենք դեպի ազգային ժողովի ընդունարան, դեռևս 2-3 րոպե կա ժամը 12-ին, մի քանի զանգերով կտեղեկացնենք նաև պաշտոնապես մեր այս նախաձեռնության մասին, որից հետո նորից կվերադառնանք ստեղ եւ կսպասենք, ներկա են արդեն մի քանի լրատվամիջոցների ներկայացուցիչներ, ինչի համար շնորհակալ եմ, կարծում եմ դեռ լրագրողներ մեզ կմոտենան լուսաբանելու համար, եւ նաեւ հասարակական կարգի պահպանության նպատակով այստեղ են նաեւ ոստիկանության ծառայողներ, ես նրանց հետ հանդիպել եմ, ներկայացել եմ, եւ նրանք էլ ասել են, որ պատրաստ են հասարակական կարգը պատշաճ կերպով ապահովել, չնայած կարծում եմ, որ դրա կարիքը չի լինի այստեղ հասարակական կարգի խախտում, վստահ եմ, որ ոչ մի պարագայում նման դրվագներ չեն լինի։ Հիմա քայլում ենք դեպի ազգային ժողովի ընդունարան, որպեսի հեռախոսային զրույցներով փորձենք մեր միջոցառման մասին ծանոթանալ, ու անմիջապես կվերադառնանք նորից կենտրոնական մուտքի մոտ։ Առաջին հերթին ես ուզում եմ նաև տեղեկացնել, չնայած երեկ ես գրավ, որ տեղեկացրել էի, որ այսօր մենք նախաձեռնել ենք սկսել մեծ միջոցառումները նախագահական նստավայրից, բայց շատ բարեխիղճ վերաբերմունքի ենք արժանացել, նախագահի աշխատակազմի արտաքին կապերի եւ արողակարգի բաժնից զանգահարել են երեկինս, ասել են, որ զեկուցվել է մեր խնդրանքը հանրապետության նախագահին, նախագահն ընդառաջել է, պատրաստ է հանդիպան, ուղղակի պայմանավորված նախագահի այսօրվա ծանրաբերվածությամբ այսօր այդ հանդիպումը չի կայանա, այսօր երեկոյան մեզ կհայտնեն, թե երբ կլինի հանդիպում նախագահի հետ, հավանաբար դա կլինի վաղը կամ այսօր պայմանավորված նախագահի ծանրաբերվածությունից։ Ես դրա մասին անմիջապես Facebook-ի միջոցով կտեղեկացնեմ։ Thank you.
Հրախուսավորը չպատասխանեց, փորձենք նախագահի տեղը տալ Լենա Նազարյան, 14:20. Լենա Նազարյանի հեռախոսը համարը չպատասխանեց, երևի նիստի է, բայց գործարաններ կունեն, ես հարմացած եմ, Ալեն Սիմոնյանը, 13:30. Ձեզ անհանգստացնում է Էդգար Ղազարյանը, Սամանձական դատարանի աշխատակազմի նախկին ղեկավար, Հայաստանում Հայաստանի նախկին դեսպան։ Ես ազգային ժողովի ընդունանից եմ մազանգում, բայց հիմնականում ունենում կենտրոնական մուտքի մոտ։ Ես խնդրում եմ պարոնից հանդիպում, եթե նա ինչ-որ ներքև իհարկե բաց հանդիպում, պայմանավորված ազգային ժողովի կողմից ընդունվող որոշումների և քաղաքական զարգացումների հետագա հարցերը։ Եթե պարոն Սիմոնյանը նպատակահարման կրկնի ցանկություն ունենա, ուզում եմ փոխանցեք իմ խնդրանքը։ Բաց հանդիպումը հանդիպումը լինի լրատվական միջոցների ներկայությամբ և առցանց հեռարձակմամբ, այսինքն ոչ թե շենքում, այլ շենքի բակում։ Խնդրում եմ իմ խնդրանքը իրեն փոխանցեք, եթե ինքը նպատակահարման կգտնի, ուրախ կլինեմ այդ հանդիպման համար։ Էդգար Ղազարյանը, շնորհակալություն։ Պարոն Սիմոնյանի ընդունարին թողեցինք հաղորդակցություն։ Վահե Տիգաճյան, բարևս, պարոն Տիգաճյանի ընդունարից ձեզ անհանգստացնում է Էդգար Ղազարյանը, Սամանձական դատարանի աշխատակազմի նախկին ղեկավար, Հայաստանում Հայաստանի նախկին դեսպան։ Ես մի նախաձեռնություն ունեմ հանդիպելու ազգային ժողովի ղեկավարության և պատգամավորների հետ, պայմանավորված այս վարչապետի ընտրության գործընթացի դրա հետևանքների հետ, և շատ ուրախ կնեմ, որ նաև այդ հանդիպումը տեղի ունենա պարոն Տիգաճյանի հետ, և քանի որ հիմնական ձևաչափը հանդիպման հրապարակային, այսինքն առցանց կատարվելու ներկայությամբ, ես գտնում եմ հիմա ընդունարանում, բայց դներ եմ ազգային ժողովի կենտրոնական մուտքի մոտ Բաղրամյան պաշտոնից, և եթե պարոն Տիգաճյանը նպատակահարմար կգտնի այդ հանդիպման համար, ես միայն շնորհակալություն եմ։ Հիմիկմանից հանդիպում ստացավ և ժամը 12-ին էի հայտարարել, ես ամբողջ ժամանակ ընդեղ կլեմ էլ։ Ես առնվազն ինձ թվում է մի ժամ, ժամուկես հաստատ կլինեմ, պայմանավորված ես ուրիշ պատգամավորներից էլ եմ նաև հանդիպումներ խնդրում, ու այդ պատճառով դեռևս որոշ ժամանակ սպասեմ, այսինքն եթե ինքը ժամանակ գտնի կամ ցանկություն ունենա, ես շնորհակալ կլինեմ, խնդրում եմ փոխանցեք։ Հասկանում եմ, ես խնդրում եմ փոխանցեք, ինքը արդեն որոշում կայացրել, շնորհակալ եմ, որ ինձ տեսնում ես։ Հաջորդում մեզ մոտ աշխատակազմի նորերը ունեի, մասնությունում աշխատման հանգամանքի առողջապահության ուսումնասիրություններ նաև կդեմ և ուսումնասիրություններ 11-ին Բարձության գրասենյակից են, ձեզ անհանգստացնում է Էդգար Ղազարյանը, Սահմանադրական դատարանի աշխատակազմի նախկին ղեկավար, Հայաստանում Հայաստանի նախկին դեսպան։ Ես մի նախաձեռնություն եմ այսօր ցուցաբերել հանրային հանդիպում պատգամավորների հետ, որ կստացվի կամ պատգամավորները նպատակահարման
պայմանավորված վարչապետի ընտրության գործընթացի դրա հնարավոր հետևանքների ազգային ժողովի կայացող որոշումը։ Իմ անունը Էդգար Ղազարյան։ Ես հիմա ձեզ զանգահարում եմ ընդունարանից, բայց քիչ հետո բարձանալու եմ ազգային ժողովի կառավարողի մոտ Բարամյան կողմից։ Եվ խնդրեմ, եթե Տիկին Մակունցը կամ նաև ոչ միայն ինքը, այլ նաև խմբակցության մյուս պատգամավորները, ես խնդրեմ։ Ես Լեհաստանում եմ եղել։ Ես դա դեսպանում եմ աշխուրսից 18 ժամ։ Այն 18 ես հիմա կլնեմ Բարամյան բունքի մոտ եւ խնդրում այո իմ վիճային հեռախոսի համար եք կարող ասել, բայց իմ հեռախոսը միշտ լայվ հիմա ես ձեզ լայվ եւ նախապես ասեմ, եկու եթերում եք էլի Facebook-յան էջից հիմա չգիտեմ ես եթերում հեռախոսի համար ասեմ, չէ, բայց իմացեք որ ես մուտքի մոտ եմ էլի, ես մուտքի մոտ եմ առաջում մի ժամ որ հասնեմ։ Ես խնդրում եմ Տիկին Մակունցին փոխանցեք իմ խնդրանքը եւ նաեւ խմբակցության մյուս բոլոր պատգամավորներին, ես խնդրում եմ նրանց հետ հանդիպում, հանդիպման ֆորմատը կլինի բաց, լրատվամիջոցներով կան ներկայացուցիչներ, հրապարակային հանդիպ, մետաձևաչափ։ Ովքեր որ ցանկություն ունենան, պարզ է որ դա ստիպողաբար չի կարող ունել, ովքեր որ ցանկություն ունենան, ես իմ խնդրանքն ասեմ, որ բոլորի փոխանցեք։ Վարչապետի ներկայացման գործընթացի դրա եւ դրանը պայմանավորված հետագա որոշումներ։ Ես եմ շնորհակալ։ Խմբակցությանը տեղյակ պարեց Ազգային Հայերի Խմբակցությանը, հիմա Բարգավաճ Հայաստան Խմբակցություն 1200
Ես խնդրում եմ խմբակցության ղեկավարին եւ պատգամավորին դեպիակ պահել նրա մասին եւ եթե դեպի նպատակավոր ավելի ցանկացում ունենան, ես ցանկանում եմ ներզրուցել արցանց ձևաչափով պայմանավորված վարչապետի ինստիտուցիան ֆունկցիոնալացի նրա հետագա դեպքերի մասին այդ հարցը։ Խնդրում եմ դեպիակ պահել եւ ցանկացած ներկայացնել ցանկացած այս բայից սկսած առաջկայի ժամը ամրվազն ես կդնեմ կետոնը ազգային ժողովի կենտրոնական ոգին։ Բարոյան, նույնիսկ գրակցում։ Միանձ եմ փոխում, որ ես բոլորս, լավ մերսի գրելիք։ Ես էսա մի քիչ։ Спасибо.